թշնամությունից բարեկամություն փուտկոտ անցումները միայն կասկած կարող են ներշնչել, իսկ տկարության ցուցադրումը արհամարանք միայն։ Իզուր պիտի խեղդենք մեր զայրույթն ու արցունքը և ձեռք մեկնենք թուրքին։ Իզուր պիտի ջանենք բարիդրացիության ու սիրո անճարակ ֆրազներ թոթովել։ Նա ավելի ու ավելի պահանջկոտ է դառնալու անկեղծության ու հավատարմության դրական ապացույցներ ունենալու համար։ Պիտի պահանջի, որ իբրև գրավական հրաժարվենք մեր բոլոր գանձելի իրավունքներից ու մեր ունեցած համեստագույն ստացվածքից էլ, ուզիչենք միջև մեր գոյության ամենահետին իրավունքը, և երբ ստրկացած, իբրև ասկ ոչնչության հավասարված, ամբողջովին լինենք իր ոտքերի տակ, նա դեռ ապացույցներ պիտի ուզի, որովհետև վախենալու իր ոտքի տակ ընկած հայի փոշուց անգամ։ Այս է ոչրագործ բռնակալների հոգեբանությունը։ Մի խոսքով, եթե մենք թուրքին ներենք անգամ, ապա նա մեզ չի ներելու։ Մեր դարավոր հարստահարիչն ու դահիճը մատնված է ախտաբանական մի վիճակի, որը վիրաբուժական բիրտ միջամտությամբ է միայն բուժվելու։